Նույնիսկ եթե երեխան առողջ է, իրան պարբերաբար անհրաժեշտ է այցելի մանկաբույժին։ Եվ մենք դա անում ենք մեր խորհրդատվության ժամանակ։ Ինչ է ներառված մեր խորհրդատվության մեջ։ Մեր մանկաբույժները իրականացնում են բժշկական զննում համաձայն ամենաժամանակակից առաջարկություններին։ Ինչ ենք մենք անում՝ օտոսկոպիա, սրտի և թոքերի ստուգում, տեսողական ռեֆլեքսներ, մարմնի չափի գնահատում։ Ըստ ցուցումների մենք խորհուրդ ենք տալի նաև կատարել արյան թեստեր, եթե դա անհրաժեշտ է, կամ ինչ-որ ուրիշ հետազոտություններ։ Խորհրդակցությունից հետո մեր բժիշկները կապի մեջ կլինեն ձեզ հետ, եթե ձեզ մոտ հարցեր մնան կամ նոր հարցեր առաջանան։ Պատվաստումների ժամանակացույցի կազմում։ Իհարկե, մենք սկսում ենք երեխայի և ծնողների հետ զրույցից։ Դա թողնում է մեզ գնահատել հուզական և մտավոր զարգացումը երեխայի մոտ, և այդ զրույցի ընթացքում մենք կպատասխանենք բոլոր այն հարցերին, որոնք կարող են անհանգստացնել ծնողին կամ երեխային։